Ողջույն ազատության հյուրն է գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանը, բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, դուք մի քանի տարի 96-ից 99 թվականներին, եթե չեմ սխալվում, եղել եք ՀԱՊԿ-ում Հայաստանի ներկայացուցիչը եւ այսօր Երևանում է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Հետաքրքիր է, որ Ադրբեջանի հետ այս սահմանային լարվածության ֆոնին ամիսներ անց Զասը նոր միայն այսպես որոշեց այցելել Երևան, Դաշինքի անդամ երկրներից հա մեկի մայրաքաղաք, որը ենթարկվել է ագրեսիայի, գիտենք, որ ադրբեջանական զինուժը ներխուժել է Հայաստանի տարածք, գնդակոծում է Հայաստանի տարածքը։ Ընդհանրապես, եթե սկսենք այցի փաստից, Զասի այցը ինչ որ բան նշանակում է։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ես կարծում եմ, Զասը պարզ է, որ այցելեց մի քանի բան հասկանալու։ Առաջինը հասկանալ աստիճանը հայ ժողովրդի դժգոհության եւ Հայաստանի կառավարության դժգոհության աստիճանը, այս ինչքանով մենք դժգոհ ենք, փորձել մի քիչ մեղմացնել, ժողովրդի լեզվով ասած, խապել մեզ, որ այդքան էլ մենք մեղավոր չենք, չգիտեմ, օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներ, ի միջազգ այդ գիծը հիմա տանում է նաև Ռուսաստանը, փորձ են անում ժողովրդին, հայ ժողովրդին ասել, չէ, դուք եք մեղավորը, մենք ձեզ չպաշտպանեցինք, բայց դուք եք մեղավորը կամ մեղավորը ձեր իշխանություններն են այս պատերազմի ժամանակվա անհաջողությունների, եւ երրորդ նպատակը իմ կարծիքով գլխավորը։ Դուք գիտեք, որ սեպտեմբերից Հայաստանը դառնում է նախագահող երկիր ՀԱՊԿ-ում, միգուցե Զասը ուզում է շոշափել, ինչ անսպասելի բաներ կարող է անել Հայաստանը լինելով նախագահության պաշտոնում ՀԱՊԿ-ում։ Իսկ ընդհանրապես նման պարագայում Հայաստանը երբ որ ստանձնի նախագահությունը, կարող է ինչ որ բան անել կամ կարող է ինչ-որ իրավիճակ փոխվել ՀԱՊԿ-ում, թե ամեն ինչ կախված է նախ եւ առաջ Ռուսաստանից։ Նու ՀԱՊԿ-ում Ռուսաստանը մեծ դեր է խաղում, բայց ժամանակը ցույց տվեց, որ օրինակ Ղարաբաղի հարցում բավական մեծ դեր խաղաց Լուկաշենկոն։ Կարծես թե ՀԱՊԿ-ում Ռուսաստանը գրեթե բոլոր հարցերում գլխավոր դերակատարություն ունի, բայց չեմ կարծում, որ Ռուսաստանը կուզենար, որ ՀԱՊԿ-ը այդքան հայկական դիրքորոշում ունենար, բայց տեսակ Բելարուսի միջոցով Բելարուսը ասավ նրան, որ ՀԱՊԿ-ը նեյտրալիզացրեց, որ նույնիսկ ՀԱՊԿ-ը միջին մակարդակի հայտարարություն չարեց։ Այո, հետևաբար երբ որ Հայաստանը ստանձնի նախագահությունը ՀԱՊԿ-ի, կարծում եք որոշակի գործիքներ կհայտնվեն Հայաստանի ձեռքին եւ Հայաստանը կկարողանա ինչ-որ քայլեր կատարել։ Օրինակ, քայլերից մեկը, հիշում եք, մենք ինչ էինք պահանջում, երբ որ մայիսին Ադրբեջանը ներխուժեց Սյունիք, Սև լճի տարածք։ Մենք ինչ ենք պահանջում, անհապաղ որ հավաքվի ՀԱՊԿ-ը ու արձագանքի։ Հիշում եք, անհապաղ միամիս հետո նոր հավաքվեցին։ Ուրեմն, երբ որ Հայաստանը նախագահող երկիր կլինի, այդ անհապաղ հավաքը կարող է հավաքել, ասենք, մեկ օրվա ընթացքում կամ ժամերի ընթացքում։ Դա շատ կարևոր է։ Հիմա Տաջիկիստանը նախագահողներ չարեց քայլեր, քանի որ իմ կարծիքով Ռուսաստանը դեմ էր ու չարեց ՀԱՊԿ-ը իր պարտականությունները չիրականացրեց։ Առաջի պարտականությունը հավաքելն է, չէ՞, այս ձևի իրավիճակներում հավաքվել, հետո որոշել ինչ հայտարարություն անել, ոնց արձագանքել։ Նույնիսկ առաջի քայլը արված չէր, ուրեմն նախագահության ժամանակ Հայաստանը դա կարող է անել։ Հիմա տեսեք, եւ 44-օրյա պատերազմի ժամանակ, որին դուք անդրադարձաք, եւ մայիսի 12-ից հետո, երբ ադրբեջանական զինուժը ներխուժեց Հայաստանի տարածք եւ իրավիճակը սահմանին պարբերաբար սրվում է, ՀԱՊԿ-ը աչքի չեր ընկնում եւ չի ընկնում, այսպես առանձնակի այսպես կոշտ կամ որևէ այսպես հասցեական հայտարարություն, բայց այսօր Երևանում Ստանիսլավ Զասը փոքրինչ այսպես կոշտացրեց իր դիրքորոշում, ասաց հայ-ադրբեջանական սահմանին բախումները սպառնալիք են եւ Հայաստանի անվտանգության համար եւ ողջ ՀԱՊԿ-ի անվտանգության համար։ Եկեք լսենք, թե այսօր մեսեջ զրույցում ինչ ասաց ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը։
Вы сегодня сказали, что вот ситуация на границе Армении с Азербайджаном – это угроза и угроза насчет Армении. Но как бы конкретного такого заявления не прозвучало насчет Азербайджана. Вы знаете, что именно азербайджанские войска нарушали границу и периодически обстреливают армянскую территорию. Вот вы как генсек ОДКП, что вы можете сказать на этот... Ну, понимаете правильно, что я уже говорил на эту тему, высказывался. Конечно, я уже сказал, что это в определенной степени угроза как для всего государства, для Армении, так и для всего нашего военно-политического блока, для безопасности этого региона. Такие вот столкновения на этой границе. К сожалению, это так. Мы видим, что сейчас возможным путем решения этой проблемы является политико-дипломатический путь, путем переговоров, решения вот этих всех проблем. И потенциал еще этот не исчерпан. Поэтому, исходя из этого понимания, это не мое понимание, это всех наших государств понимание, да, мы и сейчас и выстраиваем свою работу. Не мешать, а наоборот помогать этому процессу. Լսեցիք, Զայսը ասաց, որ բախումները սպառնալիք են և Հայաստանի և ողջ դաշինքի համար։ Հիմա արդյոք սա նշանակում է, որ ՀԱՊԿ-ը որոշակի առումով կոշտացնում է իր դիրքորոշումը Ադրբեջանի նկատմամբ, թե սա հայերին սիրաշահելու այն քայլն է, որի մասին դուք խոսում եք։ Ես ճիշտ ասած, դա համարում եմ արվելի վատ հայտարարություն, քան որ ՀԱՊԿ-ի նկար, հիշում եք, ինչ ասեց ՀԱՊԿ-ը, մի պաշտոնական հայտարարություն արեց, միջսահմանային միջադեպ էր։ Միջսահմանային. Հիմա բախումներ. Բախումները ինչ նշանակում, որ մենք բախվում ենք ինչ-որ մեկի հետ, Ադրբեջանի հետ, դա իօգուտ մեզ չի, դա իօգուտ մեզ չի, եթե ինքը ասեր, որ անթույլատրելի է հարձակվել Հայաստանի սահմանների վրա ու հետո զարգացնել իր միտքը, ես կհասկանայի, բայց ստեղ ինքը ոչ կոշտացրեց իօգուտ մեզ ուղի հակառակը, իմ կարծիքով բախումներ դա նշանակում է, որ երկու կողմներ դրա մեջ կա, մեղավոր են, այո, մեղավոր են, ուրեմն դա շատ վատ ձևակերպում է, չգիտեմ, կարող է պատրաստվել չէր արձագանքել կամ կրկնել այն ինչ կար միջսահմանային միջադեպեր, ես լավ եմ հիշում ՀԱՊԿ-ի հայտարարությունը, նույնիսկ դա ավելի լավ էր մեզ համար, մենք դժգոհ ենք, կտրուկ դժգոհ ենք, քանի որ Ադրբեջանը ագրեսիա կատարեց, պետք է ՀԱՊԿ-ը ասեր ագրեսիա է Ադրբեջանի կողմից, բայց հիմա բախումներ բառը օգտագործում է, դա մեր դեմ է ուղված, ես ճիշտ ձեզ ասեմ, մենք բոլորս հասկանում ենք, որ ՀԱՊԿ-ից պետք չի շատ բան սպասել, բայց որ այդ կամ հակահայկական կլինի, այդ ինձ համար կոնկրետ անսպասելի էր, այն, որ ՀԱՊԿ-ը կլինի նեյտրալ մեր նկատմամբ, ես կասկած չունեի, քանի որ Բելարուսը կա, շատերը մոռացան, Ղրղստանի վարչապետը շնորհավերեց Ալիևին ինչի համար, ոչ թե տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար, շնորհավերեց իրան հաղթանակի կապակցությամբ, հասկանում եք, այնտեղ երկու-երեք երկրներ կան, որ միանշանակ պրոադրբիջանական են, բայց որ այս մակարդակի ՀԱՊԿ-ի մակարդակով, ՀԱՊԿ-ի մասին է խոսքը, ոչ թե ազգային պետությունների մասին դիրքորոշման, ՀԱՊԿ-ի մակարդակով, որ այդ կամ մեր դեմ կլինի, ինձ զարմացրեց։ Նիկոլ Փաշինյանը հայտարարություն արեց, թե կարելի է ՀԱՊԿ մոնիթորինգային առաքելություն տեղակայել հայ-ադրբեջանական սահմանին և հավելեց, ես մեջբերեմ, ՀԱՊԿ-ի շրջանակներում նման առաքելություն իրականացնելու անհնարինության պայմաններում մեզ համար կարող են լինել միջազգային այլ ընդունելի ֆորմատներ, ներառյալ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահությունը։ Այս հայտարարությունը ինչ է նշանակում և կարող է սա ինչ-որ առումով Զասի այցը կապված լինել նաև այս գաղափարի հետ, այս հայտարարության հետ։ Միգուցե, ես կասկած չունեմ, որ վարչապետի հանդիպման ժամանակ Զասի հետ, ինչքան հասկանում եմ, պետք է այս այդ հանդիպումը լինի, այդ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանը, վարչապետը Հայաստանի Հանրապետության, անպայման այդ հարցը կդնի, քանի որ ՀԱՊԿ-ի շրջանակներում դուք գիտեք, կան և խաղապահ ուժեր, և ճգնաժամային արձագանքման հետ կապված ուժեր, ուրեմն մոնիթորինգը ՀԱՊԿ-ը կարող է անել, դա իր կանոնադրության մեջ ֆիքսված է հնարավորությունը, ինքը կառաջարկի, հիմա ինչ արձագանք կստանա, ժամանակը ցույց կտա, բայց այդ խոսակցունը, այդ զրույցը, բանակցությունները վարչապետի Զասի հետ կարող է բերել նրան, որ Հայաստանը դիմի մյուս քայլով դիմի ՀԱՊԿ-ին։ Այսինքն մանրամասն եք խնդրում եմ, այսինքն երբ որ եթե ստանա մերժում ՀԱՊԿ-ի կողմից,
Այո, դե պարզա, զասը կասի ինչքանով դա հավանական է, քանի որ զասը որոշումը որոշողը չէ, ինքը գլխավոր քարտուղարն է հապկի, բայց որոշողները պետություններն են, ու չի բացառվում, որ ինքը կասի Նիկոլ Փաշինյանին, ձեր առաջարկը ուսումնասիրվեց, ես անցկացրեցի խորհրդակցություններ մյուս երկրների ղեկավարների հետ կամ արտգործնախարարների հետ կամ պաշտպանության նախարարների հետ, ասենք մերժում կա Բելարուսից կամ մերժում կա Տաջիկստանից, օրինակ եմ ասում, կամ Ղրղստանից, կամ Ղրղստանից, դու գիտես, եթե մի երկիր մերժում է, պարզ է մոնիտորինգը չի արվելու, դա նորմալ է, ամեն երկիր, նաև մենք ունենք վետո իրավունքը, բայց դա ինչ է նշանակում, դա կազատի Նիկոլ Փաշինյանի ձեռքերը գործելու այդ ուղղությամբ։ Զասին այստեղ ենթարկեցին նաև հրապարակային քննադատության, սա աննախադեպ երևույթ է, կարելի ասել ՀԱՊԿ պատմության ընթացքում, պաշտպանության նախարար, Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը երեկ ընդունելով ՀԱՊԿ գլխավոր քարտուղարին ասաց, ես մեջբերեմ ՀԱՊԿ-ում առկա որոշումների կայացման և ճգնաժամային իրավիճակներին արձագանքման մեխանիզմները չեն համապատասխանում օպերատիվ իրադրության զարգացման ներկայիս պահանջներին։ Կարապետյանը նաև այսպես հպանցիկ ակնարկեց, ասաց, որ այն մենք ձեզ սպասում էինք մայիսին, այնինչ դուք այն ժամանակ կարծես հրաժարվեցիք գալ, թեև մեզ շատ հարկավոր էր, լսենք, թե ինչ ասաց Արշակ Կարապետյանը երեկ։ Приветствую вас в стенах Министерства обороны Армении. Добро пожаловать в Республику Армения. Ну, должен сказать, что мы вас ждали в мае месяце, тогда для Армении был достаточно такой напряженный момент, но ваш визит, к сожалению, не состоялся. Сегодня на нашей границе сложилась стабильно тяжелая ситуация. В мае месяце азербайджанские вооруженные силы вторглись на армянскую территорию на двух участках. Это нас очень беспокоит. Армения сторонник мира. Мы ни в коей мере не хотим никаких обострений ситуации вдоль своих границ. Однако мы не готовы соглашаться с действиями, которые приводят к нарушению нашей государственной границы. Мы будем решительно защищать свои границы. Мы пытаемся, доказывая свое миролюбие, мирным способом решить этот вопрос. Вместе с тем, наше терпение тоже не безгранично. И мы оставляем за собой право в случае отсутствия успеха мирного разрешения сложившейся ситуации на нашей границе, еще раз говорю, мы оставляем за собой право применить силу. Դուք կարծիք եք հայտնում, ասում եք, այ եթե ԶԱՍ-ի հետ բանակցությունները անհաջողության հասնեն, անհաջողությամբ ավարտվեն, Հայաստանը հնարավոր է եւ դիմի ԵԱԿ-ին մոնիտորինգային այսպես առաքելություն իրականացնելու համար հայ-ադրբեջանական սահմանին։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանի պաշտպանության նախարարն է այսպես հրապարակային դժգոհություն հայտնում, մի բան է բանակցությունների ժամանակ դժգոհություն, մեկ այլ բան է լիովին այլ բան է հրապարակային դժգոհություն։ Ընդհանրապես Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության այս հրապարակային արդեն դժգոհությունը ինչ է նշանակում։ Նախ ուզում եմ ասել, որ ողջունելի է, որ պաշտպանության նախարարը Հայաստանի նորանշանակ հրապարակային դժգոհություն է արտահայտում։ Գիտեք, կան պահեր, որից հետո անիմաստ է դիվանագիտություն խաղալ, ասենք ներսում թողնել այս պրոբլեմները, որ և մեր հասարակությունը, և Ռուսաստանի հասարակությունը, և այլ երկրների ՀԱՊԿ երկրների, և այլ խաղացողներ, Ֆրանսիան, Միացյալ Նահանգներ, որ իմանան, որ մենք դժգոհ ենք, որ ՀԱՊԿ-ը չարձագանքեց, շատ ճիշտ ասեց մեր պաշտպանության նախարարը, շատ ճիշտ ինքը ասեց, այդ հատվածը ստեղ չկար, որ ինքը նշեց, որ ՀԱՊԿ-ի մեխանիզմները չեն աշխատում, դուք մեջբերեցիք, շատ լավ, ինչ եմ ուզում ասել, դժգոհությունը արտահայտվեց, դա շատ դրական է, իդեպ ասեմ ձեզ, գիտեք չէ, մեր պաշտպանության նախարարը պետք է հանդիպի Շոյգուի հետ, Ռուսաստանի պաշտպանության նախարարը,
հայտարարին կասկած ես չունեմ, որ այդ հանդիպումը կապված է հենց այս հայտարարության հետ, եւ մի օր առաջ արված հայտարարության, որ մենք կպատասխանենք ադրբիջանցիներին, եթե այս ձևի շարունակվի այդ սադրանքները։ Ես ուզում եմ ասել, այո, նախաձեռնող պետք է լինենք ու ողջունում եմ այդ քայլերը։ Իրոք նույն Ռուսաստանը պետք է իմանա, որ մենք դժգոհ ենք։ Դա շատ նորմալ է։ Դու գիտեք, որ այդ դժգոհությունը, որ հիմա դուրս է գալիս Հայաստանից ու հասնում է նաև ռուս հասարակության, բերեց նրան, որ այնտեղ լիքը հիմա մարդիկ այդ բաները քննարկում են։ Մեր մեջ պահել այդ պրոբլեմները Հապկի շրջանակներում, որ կան, Ռուսաստանի հետ, որ կան, դա էս փուլում սխալ է, որ վաղը Ռուսաստանը չասի մեզ, էս ոնց է հիմա սկսեցիք Ֆրանսիա հետ ակտիվ աշխատել, էս ոնց է սկսեցիք Միացյալ Նահանգների հետ աշխատել նաև անվտանգային ոլորտում, որ չզարմանան, որ չնեղանան, գիտեք, ի վերջո մենք երկար ճանապարհ ենք անցել Ռուսաստանի հետ, պետք է դա էլ հարգենք, դա էլ չմոռանանք, բայց մյուս կողմից, եթե դուք չեք ապահովում էլեմենտար բաներ, ես բարդ բաների մասին տեսակ չեմ խոսում, եթե դուք նույնիսկ հասարակ հայտարարություն Հապկը չի անում, հասարակ հայտարարություն, դու չեմ ասում, որ մեր կողմ անցնեն, բայց գոնե ասեն, որ Ադրբիջան, Հայաստանը Հապկի անդամ երկիր է, քեզ մի քիչ բաների մեջ պայի, նույնիսկ ես դեպի հայտարարություն չեն ուզում անել։ Չէ, ես համարում եմ, որ այս նոր քաղաքականությունը, որը տարերը ես տեսնում եմ, դրսևորումները նոր կառավարության շատ դրական են, ուղղակի պետք է զարգացնել, պետք է առաջ շարժվել։ Պան Գրիգորյան, որքանով է իրատեսական այն տեսակետը, որ նման հրապարակային դժգոհությունները նաև արվում են հող նախապատրաստելու, որպեսզի անվտանգության ոլորտում Հայաստանը համագործակցություն սկսի այլ երկրների հետ, այլ տերությունների հետ, եւ ընդհանրապես մենք տեսնում ենք, որ Հայաստանը լուրջ անվտանգային խնդիրների է բախվել, մեր դաշնակիցները մեզ ըստեյության չեն աջակցում, որքանով է հեռանկարային, որքանով է իրատեսական, մասնավորապես արևմտյան երկրների հետ մեր համագործակցությունը, մենք ունենք մեղմ ասած բացասական փորձ այդ առումով, հաշվի առնելով, որ տարածաշրջանում իրական ազդեցություն ունեն Ռուսաստանը, Թուրքիան և մյուս տերությունները բավականին հեռու են, և 44-օրյա պատերազմը դա նույնպես ցույց տվեց, որքանով է սա հեռանկարային, ինչ եք ասում։ Գիտեք, մեզ մոտ շատ հետաքրքիր է, երբ որ խոսում ենք անվտանգության մասին, մարդկանց ուղեղումը առաջանում է զենքը, անվտանգությունը դա առաջերտին զենքը չի, ես ուզում եմ մեր հասարակության ասել, այո, պետք է բանակը զարգացնես, լավ էֆեկտիվ բանակ պետք է ունենաս, ճկուն, բայց մենք հասկանում ենք, չէ, Թուրքիայի բանակը 1 միլիոնանոց է, Ադրբիջանի բանակը 3 անգամ ավելի մեծ է, ինչքան էլ մենք լավ բանակ չունենանք, դա հերիք չի, ուրեմն դիվանագիտական քաղաքական անվտանգային բաղադրիչները պետք է զարգացնես, էներգետիկայի բաղադրիչը եւ այլ եւ այլ, ու դա պետք է անես այլ խաղացողների հետ, նայեք հասարակ բան, հասարակ օրինակ, Միացյալ Նահանգները ավելի ուշադիր Բայդենի ժամանակ, ավելի ուշադիր զբաղվում է Հարավային Կովկասով, ես ոնց է Ռուսաստանը համաձայնվեց Մինսկի խումբը ԵԱՀԿ-ի վերականգնել աշխատանքը, Ռուսաստանը պաշտոնապես հայտարարեց, մենք դեմ չենք եւ այլ եւ այլ, ես ուզում եմ հիշեցնել մեր լսողներին, ուղղակի անմիջապես պատերազմից հետո հիշեք Պուտինի հարցազրույցը ու Լավրովի, երբ որ Պուտինին ասեցին, դե Մինսկի խումբ կա, ես լավ եմ հիշում, Պուտինը լուրջ մարդ է, ինքը ասաց, որ Մինսկի խմբի մասին է խոսքը, կա ռուս-թուրքական, ադրբիջանա-հայկական ֆորմատ, այդ ֆորմատում մենք հիմա լուծում ենք, մի հատ հիշեք, Լավրովը երկար բարակ տանում, բերում էր, միտքս ինչու՞ է կայանում, ես ո՞նց է փոխեցին իրանց կարծիքը, փոխեցին, քանի որ ռեալություն եկավ, տարածաշրջան եկավ Միացյալ Նահանգները, իրանք պրագմատիկ են, ասեմ ձեզ, Ռուսաստանը, հեսա հերախոսա զրույց կար, չէ, Մակրոն Պուտին մի քանի օր առաջ այդ հերախոսա զրույցի ժամանակ իրանք եկան նրան, որ այո, Մինսկի խումբը պետք է, միտքս ինչում է, անպայման չի, որ զենք մեզ համար բերեն, այդպես պրիմիտիվ չպետք է ընկալի հասարակությունը, այլ խաղացողը մտնում է իր խաղի կանոններով, լուրջ խաղացող են Միացյալ Նահանգները, նույնն է Եվրոմիությունը, Եվրոմիությունը ընդհանրապես, դու գիտեք, ռազմական, ռազմատեխնիկական ոչ մի առնչություն չունի, բայց ինքը Եվրոմիությունը, որ ստեղ սկսեց Հայաստանում, սկսում է մեծ ծրագրեր, ավտոմատ մտնելորդը փոխում է, Ադրբիջանը հասկանում է, որ Հայաստանը, որը
ուղակի օրեն աջակցություն հիմա ստանում է Եվրոմիությունից եւ Միացյալ Նահանգներից, այդ Հայաստանի դեմը լկտի խոսալը չես կարող։ Մակ դիմեց Հայաստանը, այդ օրինակներ ձեզ բերեմ։ Ինչքան էինք ասում, մակ դիմեք ձեր ցավը տանեմ։ Միա Հայաստանը տարածեց պաշտոնական նամակ մակում արձագանքը Ռուսաստանի։ Հիշում եք Լավրովը Բայրամովի հետ երեկվա հեռախոսազրույցը։ Այնտեղ ամենաուշագրավ մասը գիտեք որն է։ Խոսեցին Ղարաբաղից, այլ հարցերից, վերջում այդ պաշտոնական ես հաղորդման մասին եմ խոսում։ Ռուսաստանը եւ Ադրբեջանը որոշեցին մակում եւ ՀՀԿ-ում ակտիվացնել համատեղ համագործակցությունը։ Այդ որտեղից վերցրեցին, քանի որ Հայաստանը տեղափոխեց մակ, Ռուսաստանը հասկացավ, որ այնտեղ կարող են անսպասելի քայլեր անել։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Չինաստանը, վերջ։ Ուրեմն անվտանգությունը ես ավարտում եմ, այդ շատ կարևոր հարց տվեցիք։ Անվտանգությունը դա միայն զենք չի, երբ որ մենք ասում ենք բազմավեկտոր քաղաքականություն, դրա մեջ մտնում է նաև համագործակցություն տարբեր խաղացողների, որոնք տարբեր բաղադրիչները անվտանգության կլցնեն ու չեն թողնի մեզ տետատետ ռուս-թուրքական ալիանսի տետատետ չեն թողնի։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես հիշեցնեմ, որ մեր հյուրներ գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանը, կհանդիպենք։